Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Իսակովի պողոտայի վերջնամասում, հաղթահարեցինք կես ժամանոց խցանումը, արդեն քիչ-քիչ մոտենում ենք Նաբերեժնի։ Իջնում ենք Նաբերեժնի Գետապ ռեստորան, որտեղ ունենք հրաշալի անակնկալ, եւ այս անակնկալը էլ չգիտեմ ում կողմից ում, բայց հենց հիմա տեղը տեղին ամեն ինչ կճշտենք, կասենք, կիմանաք։ Հələ մի րոպե, ուր է հեսա։ Ռոման աղբորը զանգենք։ Երևանում այնքան շատ են մեքենաները, որ ստիպված ես լինում տեղ ման գալ, որ կանգնես։ Դե լավ։ Մենք իրար հեռակա կերպով հասկացանք։ Որտեղ տեղ կա։ Դե էստեղ տեղ կա, հենա, ինչ իմանամ որ։ Հա։ Կան ելենք մի հատ էլ մտնենք, որ ավելի սիրուն մտ։ Ասի սիրուն կա այն, էլի։ Անես չլնի էլի, տես, ասես թեք մեկ մերը չի։ Ապրիս մեծ աղբեր։ Շնորհակալությունը չի ուշանա։ Քեմրիա։ Քեմրի է։ Դե արի աղբերս, արի, մենք ստեղ ենք, ուրախ, զվարթ սպասում ենք քեզ։ Լավ աղբերս, լավ։ Բարեկամներ, շատ հիանալի առիթ է այսօր, Քեմրիով եկավ մեր Ռոմանը աղբերը, բայց մենք Ռոբերտի կողմից եկել ենք շնորհավորենք շատ սիրված քույրիկ Անուշ քույրիկին։ Այսօր նրա ծննդյան օրն է, բարեկամ, ոնց ես։ Բանալին կա, նավսակի մնա, որ Հա, իմ ավտոյի դռներն էլ բացակ, հիմա չի խանգարում թեկուզ։ Ես ոնց հեռվից ասին, արի, արի, դերին, հա, տեղավորին։ Ուրախ է ինքը, ուրախ մարդ, հա, մեր Անուշ քույրիկը։ Վсё, ուժեղ կլինի։ Այ ախպեր, էս սա ստե գոլդ է համարները, ջոգում ես։ Սա նույնն է, սենց ջոգիր, սենց։ Ախպերս այսօր քեզ տանել եմ, նկարենք, նկարահանման հերթ պահենք։ Ախպեր, հեմերտը չենք կարում ճարենք, նկարենք։ Բարև ձեզ։ Դուք եք հանդիսավարը։ Հանդեսը դուք եք վարում։ Հա, հա։ Ինչպես եք, լավ է տրամադրությունը, հա։ Լավ ենք, լավ, ընտիր։ Եկել ենք ուրախացնենք, ուրախություն բեր։ Հասկանամ, ով եք դուք։ Մենք անակնկալ ենք անում։ Հա, ում Հա։ անունից ա։ Այդ մենք կասենք։ Այդ խոսափողը կփոխանցեք, կասենք, սիրուն կազմակերպեն, գնանք, ձեզանից էլ շնորհակալ լինի, հա։ Հա, YouTube-յան, Instagram-յան, Facebook, հա։ Ես էլ եմ քեզ այդ։ Հա։ Շատ հաճելի է, բարև ձեզ, բարև ձեզ։ Հա, հիշանք բանը։ Է, Քյավառ։ Մորտունի Հա, մար Քյավառա, Քյավառա մոտ կողմերը, հա, հա։ Ուր ա, այսօր են գգմփիս չունե։ Ոնց չունենք, այնա Վարդանը պահել է խնամքով։ Հա։ Մորթուրը որ վերա։ Հա, գիտես կանեմ վեր թռնում։ Դու չես գալի։ Արի դե կայն ես էլի։ Վարդան, վերցնում ես խոսափողը։ Ախպեր, Ռոբերտը Անուշ քույրիկը, բայց ես միանգամից չեմ ասելու, հարցեր եմ տալու, մինչ, բայց Անուշ քույրիկը հենց ստեղ է, չէ՞, միշտ էլ է, թե դսից չի եկել, հա, վсё։ Ռոբերտ Ամերիկյան իմ բարեկամ, քո պատվերով, քո խնդրանքով եւ քո մեծ սիրով մենք եկել ենք այստեղ, սերը փոխանցենք Անուշ քույրիկին, այնտեղ էլ գեղեցիկ գրված է Welcome to Anush's birthday party։ Ես չգիտեմ ինչպես դա թարգմանել, բայց ինձ թվում է գրված է Անուշ ջան, ծնունդդ շնորհավոր, մենք քեզ շատ ենք սիրում, լավ լինես, առողջ լինես ու սերը միշտ շատ լինի։ Ջան, ջան, արա ով է երգում, հələ դի լավ է երգում։ Գնա տես ով է երգում։ Լավ է երգում, ախպերս, մամա, գնա ատենք մեր երգիչը Անուշ աղբորը։ Շատ լավ է երգում նա, ես հավանեցի նրա ձայնային տվյալները։ Հնարավոր է նա հայտնի Անուշ աղբեր էլի, հնարավոր է չէ, բայց ես նրա ձայնը գնահատում եմ 10-ից 10։ Բարեկամներ, ես այսօր ձեզ համար կպարեմ, կպարեմ։ Ես ուղղակի Հոբելյարին չգիտեմ, մարդ է դուրս գալի, մտածում եմ։ Գոհար քույրիկն է հիմա գալու եւ մեզ տա խոսափող։ Ես այստեղ սիրով ուզում եմ հրավիրել Դիլան, ես որ մամեր ինքը գա, իր յուրահատուկ գեղեցիկ ակնկալով Սևան Մարգարյան։ Շնորհակալ եմ իհարկե, բարև ձեզ, դե որ դուրս եկավ Գոհարը, ներս է մտնում, ես ուզում եմ լսել ծափեր, տեսնենք ոնց է տրամադրությունը։ Ես հենց դրսից ագին հեռու նկատում եմ, որ լավ բարձր տրամադրություն ունեք, Անուշ քույրիկ, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Շնորհակալ եմ շատ, ես չգիտեի այսօր այսքան անակնկալներ կան։ Անակնկալներ այսօր շատ-շատ են լինելու, որովհետև ձեզ շատ են սիրում ամենտեղ, ամենուր և ամեն մարդ։ Ուղղակի մենակ կնիկ մարդկանցով եք հավաքվել։ Սա ինչ խաբար է։ Ուզում եք լավ տժժաք, դու ծափեր տվեք, որ լավ քեֆ անեք, ես էլ քաղցրությունը տամ մեր Անուշ քույրիկին, զգուշ եղեք, հրավառություն է եթերում, հա, զգուշ, հա, շատ, շատ զգուշ եղեք։ Սա հրավտանգ է։ Ահա։ Դե ծափեր ենք տալիս, ուրախանանք բոլորս միասին։ Ես վստահ եմ, որ բոլորդ եկել եք ձեր ուրախությունը փոխանցեք ձեր ընկերուհուն, ձեր հարազատին, ում շատ եք սիրում։ Այսօր այդ օրն է ձեր սերն ու հարգանքը ցույց տալու, և քանի որ շատ մարդիկ այսօր բացակայ են, բացակայ են շատ մարդիկ, ես եկել եմ այդ մարդկանցից մեկի կողմից, ով ձեզ շատ սիրում, հարգում է, ու ասել է, որ միանգամից չասեմ ում կողմից, հետևաբար լինելու է տանջալից պահեր։ Երազանք պահեք, փչեք, հա, երազանք ենք պահում, փչում ենք։ 3, 2, 1։ Հպարտանամ, որ ունեմ քեզ պես։ Ասած ամեն ինչ։ Կատարվելու է ձեր երազանքը։ Այ, ամեն։ Ես գիտեմ շատ մարդիկ կան, որ պետք է այստեղ լինեին, բայց այստեղ չեն։ Դրա համար ես վստահ եմ, ապրի բարեկամը, Հմայակ ջան, ապրես, շատ շնորհքով արեց ամեն ինչ։ Ում կողմից կլինի։ Չգիտեմ։ Հուշումներ անեմ։ Արեք։ Հայաստանում չէ այդ մարդը։ Ամերիկա, Ֆրանսիա։ Ֆրանսիա։ Շատ հետաքրքիր ասեցիք, շատ ճիշտ տեղ եք գնում։ Հիմա ասեմ, որ երկիրը, դե հələ երկու տեղն էլ ասեք։ Դուբայ արդեն ունեցա։ Լավ, լավ, մի րոպե, մի րոպե, չէ, պետք չի, պետք չի, այդքան պետք չի։ Դուք արդեն ճիշտ պատասխանն ասել եք, բայց Ֆրանս, նետ, չէ, չէ։ Ուրեմն մնաց Ամերիկան, Ամերիկայում ով կա։ Մի բարեկամներ, քույրիկս, քույրիկներս, հորեղբայրներս, Մարիաման, Սաքոն։ Ախպերները։ Ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը։ Քույրիկները ձեզ շատ են սիրում, բայց ասեմ ձեզ, այս անգամ անակնկալը ուրիշ մարդու կողմից է, ով ձեր ախպերն է, եղբայրն է, ձեզ շատ է սիրում։ Հալան դե։ Ռուբեն այդքան Չհելնեմ էդամ։ Ռուբեն, բայց այդքան անակնկալ է արել, էլի։ Ռոբերտը։ Ես հասկացա, Ռուբոս։ Ռուբո՞։ Թե Ռոբերտ։ Ռուբոս։ Իմ եղբայրը, շատ սիրում։ Անակնկալը արել է Ռուբոս, այո, Ռուբոն է արել անակնկալը, Ռոբերտը մեծ սիրով շնորհավորում եմ ակնաշխարհի ամենալավ բաները։ Առողջ լինեք, միշտ այսպես փայլեք և գեղեցկությունը գնալով ավելանա ու հասնեք ամպերին, շատ ուժեղ լինեք ձեր բոլոր սիրող մարդկանց հետ միասին, որովհետև մենակ մարդը ոչ մի բանի պետք չի։ Եվ պահը չկորցնելով մի հատ էլ ծաղիկ ես նվիրեմ, թե ինչ-որ մեկը գա նվիրի։ Չէ, նվիրեք։ Նվիրում եմ, լավ։ Նվիրատվություն և իհարկե մի պահ սենց սիրուն ժպտացեք։ Այն մտքից, որ գնում ես, դարձել եմ հարբած։ Դու սկսում ես նոր կյանք։ Ուղեկից լինեն այս գեղեցիկ պահերը միշտ։ Գոհար ջան, շնորհակալ եմ, որ դու եկար ու ինձ դրսից ներս բերեցիր շատ գեղեցիկ ձևով։ Շնորհակալ եմ ծափերի համար, ձեզ լավ օր, բարձր տրամադրություն։ Մի րոպե, մի րոպե չգնաս, մի հատ էլ մեր երիտասարդի ծափերով ասենք շնորհակալություն, ապրես ընկեր։ Խնդրեմ, լավ օր ձեզ։ Այ այսպիսին է կյանքը, ու շատ հետաքրքիր։ Հարմար գներով առաջարկում ենք ձեզ գեղեցիկ ծաղիկներ տարբեր տեսակի։ Ինչ ուզեք կա։ Այսքան շատ են սիրում մեր Անուշ քույրիկին։ Անուշ քույրիկ, միշտ մնաք այսպես սիրված, փայլուն լինեք և գնաք առաջ ձեր կյանքում։ Իսկ մենք գնանք առաջ դեպի կենտրոն։ Կենտրոն տեղ ենք գնում, ախպերս։ Գույքը հարկը գիտես այնտեղ ինչ թվեր է այդ կենտրոն տեղ։ Всё, անջատի լայքի բաժանորդագրվի, Ռոբերտ բարեկամս, քո նվիրական երազանքը հասավ նպատակակետին, Անուշ քույրիկը ուրախացավ շատ։